Աղուհացով անուշ տրամադրությամբ բարի երեկո, մենք շարունակում ենք աղուհացով դիմավորել մեր շատ սիրելի հյուրերին, իսկ այսօրվա մեր հյուրերը հարգելի հեռուստադիտողներ։ Ահա այս գործիք օգտագործել են շատ ճիշտ, սոցիալական մեդիայում հասել են մեծ հաջողությունների, դարձել են պոպուլյար եւ այսօր աղուհացով մենք դիմավորենք հայտնի բլոգերներ Ռաֆոին եւ Անի Արզումանյանին, աղուհացով դիմավորենք այստեղ, համեցեք, համեցեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, ձեզ աղուհացով երբևէ դիմավորել են, իհարկե ոչ։ Ոչ։ Ինչու՞, որտեվ վիրտուալ տիրույթում չկան այդ շոշափելի բաներ։ Մի անգամ պաշտոնական այցով Ղազախստանի։ Դու։ Ահա, անոնց, բայց այդքանը չեն ուտում, մեղկես։ Մեղկես, ուղակի թաթախում են ու սովորական ուտում են, ահա։ Մատուցով կրկնեք ջուրը, էլի։ Կրկնեք ջուրը։ Շնորհակալություն, որ եկել եք աղուհացի տաղավար։ Ինչ ենք պատրաստելու այսօր, Անի եւ Ռաֆո։ Նախ հեռուստադիտողներին ուզում ենք ձեզ հետ ծանոթացնել, որովհետեւ կան մարդիկ, ովքեր ինտերնետ չունեն դեռևս դիտեք Հայաստանի առաջին, բայց այդքանը չեն ուտում։ Ոնց որ մատաղի գարրեր։ Այո, մատաղի գարրերին են մենակ տալիս այդքան, աղ, մեղկես։ Ռաֆո, պատմի մի փոքր քո մասին, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, գիտես, որ ինտերնետ չունեն։ Չէ, ինտերնետ։ Ցավալիորեն, այո։ Այդպիսի տոկոս կա, որոնք ընդհանրապես ինտերնետ չունեն եւ չեն հետևում սոցիալական մեդիաներին։ Ով է Ռաֆոն, քանի տարեկան է, ներկայացիր, խնդրեմ։ Ես Ռաֆոն եմ, քաղաք Գյումրի։ Գյումրից եմ, հիմա բլոգերությամբ եմ միայն զբաղվում, մարքեթինգով, 28 տարեկան եմ։ Հա, ամուսնացած չեմ։ Դա կարևոր հարցեր, մեկ դա կքննարկենք։ Անի Արզումանյան, գեղեցիկ աղջիկ։ Ոյ, մերսի։ Սոցիալական դիրույթում կարծում դու քո գեղեցկությամբ արդեն կարողանաս շլացնել քո երկրպագունը, որտեվ չգիտեմ, դու նկարներում ես ցնած նայել եմ քո էջը, ուսում շատ գեղեցիկ ես, բայց բնականից քո քեզ մոտ ֆիլտր չկա, դու ֆիլտրեր օգտագործում ես։ Չէ, ընդհանրապես։ Դե քեզ պետք չի ֆիլտր, դու քեզ կոնկրետ ֆիլտրով ծնվել Անին, հավատացեք հարգելի հեռուստադիտողներ։ Անի ջան, պատմիր մի փոքր, ինչպես հասար հաջողության, որոններ են քո ստարտի օրը, որ սոցիալական մեդիայով զարգտվեցիր։ Անցյալ 2022 թվի մայիսին։ 2022, ինչ էր, որ քեզ մոտ էնց։ Իրականում ոնց որ աշխատում եմ մի հատ մարքեթինգի։ Խանդեց ընկերեց մի անգամից հեռացավ ջուր բերելու։ Մի հատ մարքեթինգային կամպանիա էր։ Իրականում նույն պատմության 23 տարեկանով։ 23 տարեկանով։ 23 տարեկանովն էլ ունա։ Մի հատ մարքեթինգային կամպանիայում է աշխատում, այնտեղ ինստանոյին ասեց, որ ես պետքա պարտադիր բլոգինգով զբաղվեմ, որ ինքնին դրա համար աշխատանքի ընդունել։ Ես սկսեցի բլոգինգով զբաղվել եւ դուրս եկա։ Որովհետեւ հատկացած Ահա, բայց, ահա, ոնց որ այդ։ Լավ, հեռուստադիտողներին ասենք Ռաֆո, Անի, ինչ ենք պատրաստելու այսօր, որպեսզի մարդիկ իմանան։ Տիրամիսուի շարիկներ։ Տիրամիսուի շարիկներ։ Դա ոնց որ կոնֆետներ տիրամիսուի։ Շատ լավ, հետաքրքիր ապա։ Ստոչնի։ Բայց խոստովան ենք զուտ, որովհետև չեն կարող սպասել։ Բայց դու խանութում նորմալ պատրաստում ես, թե այսօր ձեր առաջի փորձն է։ Առաջին անգամ ենք սա պատրաստում։ Շատ լավ փորձություններա մեզ սպասում։ Ռաֆո, Անի, գնացինք առաջ, ինչա մեզ հարկավոր։ Մասկարպոնե պանիր։ Ահա, սկսում։ Հարգելի հեռուստադիտողներ, ֆիքսեք, որ կրկնեք այս լավ տիրամիսուի դարը։ Ու չէ, չէ, նու պարտադիր չէ։ Վերջում կասեմ։ Կրկնեք դեմը։ Ու ես լինքը կդնեմ ռեդասին դրանոսարկիկ։ Եթե հղի եք, չփորձեք։ Դե իրականում այս հայտնի թխվածքապլիտները տիրամիսուի, բայց կարաք փոխարինեք ցանկացած տեսակ թխվածքապլիտով իրականում՝ կակաո, շաքար կամ շաքարի փոշի, սուրճ, Всё, Элин, верч. Լավ, մենք ինչ։ Եվ աթենքի երշիկներ։ Եվ աթենքի երշիկներ, որ ընթացքում կգտնենք, որ կշտանանք, թե չէ, մենակ հո քաղցրով չի լինելու։ Իդեպ, միչև սկսել է տիրամիսու պատրաստել, ինձ հետաքրքիր է, Ռաֆո, դուք սիրահարված եք, ինչպեսին է ձեր անձնական կյանքի դրույթը, չէ՞ այսպես նայում զարմացած։ Շատ անսպասելի հարց է։ Մեզ մոտ ամենից անսպասելի ռոմանտական կյանք խոսումի։ Կտրուկ անցում կատարեցինք Աթենք, Աթենքից անցում են կատարում քո անձնական կյանքը։ Աթենքը մեր սիրելի գործընկերն է։ Սիրահարված է Ռաֆոն թե ոչ։ Դες ինչ իմանանք։ Դες սիրասիրեմ Նոյան հյութը, դուք միչեվ պատրաստվեք։ Այդպեսի զգացում։ Դե չգիտեմ, հիմա այդ երկար կայլի է քննարկել սեր ինչ բանա։ Ունես զգացում։ Մենք ժամանակ ունենք։ Կարող ենք քննարկել ինչ բանա սերը։ Մեկը 10 ռուբլիանոց բան եք սարքում։ Անի, ինչ բանա սերը։ Կարծում եմ, որ եթե մենք բարերով նկարագրենք դա ինչ է, մենք ուղղակի կարճ զրկենք այն։ Հասկանալի է, պետք է ապրել։ Սերը մարդ է։ Այդ մարդը կա։ Լավ, կամ մայկը, որին որ սիրում ես։ Անի, դու քո սիրտը զբաղված է թե ոչ։
Շատ անձնական հարց եք տալիս։ Շատ անձնական։ Կարելի ամենասկզբից ստոպ տալ։ Կարծում եմ, եթե կարիք լիներ դա բարձրացնել, ես իմ սոցհարթակներում դա կբարձրացնեի։ Այսինքն դու դա մարքեթինգային միևնույն է քայլ ես համարում եւ կուզես որ քո այսպես լսարանի մոտ բաց։ Չէ, չէ, հենց դա ես համարում եմ որ դա պետք չէ բարձրացնել եւ եթե կարիք սկա բարձրացնելու։ Այսինքն տղա ֆոլովերները անֆոլո կանեն, հենց իմանան որ ամի ֆիլտը զբաղված է, բայց ինչ էլ իմ հետաքրքրությունը կկորի։ Սիրուն աղջիկ, սիմպաթիչ նի, ամեն նկարներ ակցում, բայց ունի բոյֆրենդ։ Անին հետևում են իր հումորի ու խելքի համար։ Ուխ։ Ես կոֆեն դնեմ ծրամիսին։ Բայց գներեք տղամարդիկ միևնույնն է գերադասում են կնոջ մոտ ամենակարևորը այսպեսի գեղեցկությունը, որը իհարկե լավ է խելքի, ինչու՞ եք ասում որ պարտադիր է, եթե գեղեցիկ չի խելա, դա բինգո է մեր բոլոր տղամարդկանց համար։ Չէ, իրականում ինձ մոտ ավելի շատ աղջիկներ են այս հետևորդներս, մեծամասնությունը աղջիկներ են, ու ենթադրում եմ որ ոչ թե հիմա իրականում ինձ գցում եմ, այլ ուզում եմ ասեմ մեծ մասամբ ինձ արտաքինի համար չեն հետևում, որովհետև ես ոչ դա քեզ թվում է անի, դա դա քեզ թվում է, այլ մարքեթինգային համեստահ, մարքեթինգային համեստություն է կոչվում։ Ինչից սկսենք։ Ես մարքեթինգային դրամիս եմ ցածել հիմա։ Ամեն ինչ ցել։ Ծրագրի գործընկերն է Լեհական Հանս ապրանքանիշը, որը ցուցադրված է Վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս Վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք պատվիրել ձեր նախընտրած ոճի գույնի ձևի կահույքը։ Ձեզ մնում է միայն այցելել Վեգա։ Ես աշխարհի ամենամեծ աճը միացրել եմ։ Փոքր կա։ Դու հո դու խնայող ես, հեռուստատեսությունները դեռևս գովազդից չեն դժգոհում, այնպես որ դու մեզ միացա, որ էկոլոգիա, որ կոճակը բացենք, որ մեկը էկոլոգիա։ Էկոլոգիա։ Անիմաս ռեսուրսից ակսում։ Անիմաս անկատեք ջուրը քիչերը փակեք։ Ինչ փնփնթան անznավորությունը եկավ, ինչ եկելա դժգոհումը։ Կյանքում էլա չէ։ Վիդեոներումը ուրախ, զվարթ, պայծառ։ Բարություն ես թեվածում։ Չէ, այս հակառակը գլխով անում, որ ճիշտ հակառակը։ Դա մարքեթինգային քայլ։ Հիմա ես ինչ ենք դեզ ասել, ինչ լինի, ասում ենք մարքեթինգային քայլ։ Անի ինչպեսի տղաների ես սիրում, ինչպեսի տղամարդիկ են քեզ դուր գալիս։ Հումորով թեթև, կարևորը չծանրացնող։ Իսկ մասնագիտությունը կապ ունի։ Կարծում եմ, որ իմ ասած բնավորության գծեր չեն այդքան, բայց իրանք աշխատանքի հետ է կապ ունեն։ Եթե ինչ որ ավելի խիստ, ցենց ինչ որ չոր աշխատանքա, մեծ մասամբ դա մարդու բնավորության վրա է նախատարնում։ Այդ IT-շնիկը համարվում է դեր ասած։ Այդ IT-շնիկը ինչ ավելի անջատված չէ։ Անջատված։ Տխուր է։ Այդեք ոչ բոլոր IT-շնիկ, նա ես IT-շնիկ ընկերներ ունեմ, հիմա այն կասեմ, որ տխուր ու անջատված չեն, զբաղված են։ Զբաղված են, գործ են անում։ Նկատի ունեմ այն քո ժամանակը չեն ունենա դրա համար այլ ոլորտից ընտրի։ Չէ, իրականում ես շատ կուզեմ, որ ինչ որ չափով իմ մասնագիտության հետ ընդհանուր։ Իսկ եթե ավանդական տղա լինի վրասի Անի ինստիտուտը, մի ոչ մի ստորի միառը, դա ավանդապաշտություն չի, դա սեքսիզմ է։ Դա սեքսիզմ է։ Բայց դե բայց հիմա կարող Անին միջև ակադեմիա ծայրը սիրահար, այդպիսի աղջիկներ են գեղեցիկ գնացել սիրարվել ու խելոք ու հնազանդ կատարել բոլոր հասարակության։ Սխալ է։ Սխալ է, ինչ պոետիկ ասես ռաբը։ Կարծում եմ, եթե կողակիցը սիրում էր կողակցին, ինքը ոչ մի արգելք իր առաջ չի դնի, որովհետև ինքը սիրարվել է այդ մարդուն ինձ, ոնց իրան տեսելա, հետևաբար ինչու է փոխում նրան։ Եղել է հաստատ 100% մեկ եղելա, որ Անին ուզեցելա փոխի։ Ոչ, շատ առարկայական խոսեցիք։ Ոչ, ոչ, չի եղել։ Մարքեթինգային քայլ ենք համարում։ Ոչ, չի եղել, ոչ ինչու մեկը ուզեցել է փոխի ուղիղ ասում։ Ոչ մեկ ես չի փոխել։ Լավ, որ սուրճն էլ լինի։ Ինքան բաց այդ չեմ փոխել, ինքն չեմ ելնա, որ սուրճը լավ սրան ձևը գիտեմ։ Մեր տաղավարը նոր է, Ռաֆուջան, ես էլ կոպես նոր եմ։ Ջուրն է քաշած, ջուրն է դեռ քաշած չի։ Ամեն ինչ բացահայտենք, մենք հնդի չենք։ Ոչ, կանեք որ մշտական ջուր ունի, որտեղ։ Սա փշեր ենք։ Սա բլենդեր, մենք բլենդեր, բլենդեր։ Չէ, զվուկ կա, մենք դերս խանգարելու ենք։ Ապրես, շատ ներդաշնակ ազնվորություն դուրս է գալիս։ Գիտեք ոնց կարանք քշենք, որ հեշտ լինի, ինչ որ տոպրակի մեջ, ահա տոպրակի մեջ իրանց ինչ որ անցկացնենք ու գրտնակով ղն ղն ղն։
Մեր գործընկերն է Նոյան Ապրանքանիշը, որը ավելի քան 20 տարի հայկական շուկայում է եւ վաղուց ապացուցել է, որ որակի առաջատարն է։ Ընկերությունը իրականացնում է արտադրական ամբողջական ցիկլ՝ մրգերի եւ բանջարեղենի աճեցումից մինչեւ վերամշակում եւ փաթեթավորում։ Նոյան արտադրում է բնական հյութեր, որոնք 100% բնական են եւ կարող են դառնալ ձեր եւ ձեր երեխաների սննդակարգի անբաժան մասը։ Դե իսկ պահածոները, հարգելի հեռուստադիտողներ, դրանք առանձին պատմություն են եւ այս բաղադրիչներով կարող եք շատ համեղ պատրաստել միայն հատընտիր բանջարեղենից եւ բնական բաղադրիչներով։ Հեռուստատեսությունում կոնկրետ գոյություն ունի ռեյտինգային չափման սանդղակներ, իհարկե դա սոցիոլոգիա է, ոչ թե սոցիոլոգիա ճշգրիտ գիտություն չի, բայց ցույց է տալիս միջին արդյունք։ Ձեր սֆերայում ինչպես է դա չափվում, ինչպես է դուք դիտելիությունով կարծում եմ, եւ իրականում որ մենք ոնց որ քայլում ենք փողոցով եւ այլն, թե ինչքան շատ մարդ է մոտիկանում, ի՞նչ տարիքային մարդիկ են մոտիկանում ավելի շատ, կարծում եմ ավելի հեշտ է չափ երիտասարդները։ Հա, մեզ օրինակ ավելի շատ ուսանողներ։ Իրականում ինձ թվում է հենց այդ սոցհարթակում ավելի հեշտ է հասկանալ այդ դիտելիությունը, քան հեռուստատեսությունը, որտեղ հեռուստատեսությունն է ճիշտ, որ բացահայտ ցույց են տալիս, թե այսինչ հաղորդման ռեյտինգը ինչքան է եւ այլն։ Այո, հրապարակում, իհարկե ժամանակ ձեր մոտ հրապարակվում է։ Մեր մոտ հրապարակվում է, այսինքն ձեր սթորին քանի մարդ են այո։ 25-ից 30,000։ 25 մի օրվա մի հրապարակման սթորին։ Հա, եթե ինչ որ օրինակ իրավիճակն է լինում, որ սկսում է ավելի շատ, օրինակ եթե ինչ որ ծնունդա, հարսանիքա կամ ինչ որ անձնական իրադարձություն։ Չէ, մեր անձնական, չէ, օրինակ եթե ինչ որ մի տեղ ենք գնում, օրինակ երբ որ մենք գնացել ենք բլոգերներով Եգիպտոս, այդ ժամանակ երբ որ միանգամից այնց շատ բլոգերներ մի հարթակում են գտնում, ոնց որ մեկս մյուսի հետևորդները սկսում էին նաև մեր էջերն էլ այդ։ Հա, հասկացա, կո ցանցային ինչ որ որոշակի մի բան, որը օգնում մարքեթինգային քայլեր։ Ձեր եկեք անկեղծ մի բան քննարկենք, ինչու են հեռուստատեսության մարդիկ տենց մի տեսակ խանդով վերաբերվում սոցիալ մեդիայի մարդկանց, սոցիալ մեդիայի մարդիկ են միևնույն այդ նույն խանդ ունեն հեռուստատեսության մարդկանց նկատմամբ։ Չէ, ձեր նկատմամբ չեմ ասում, կարող եմ ասել, ես էլ չեմ ասում, բայց ինչ որ բան կա, դուք չեք համարում, որ դրանք տարբեր երևույթներ են, ոնց որ թատրոնը եւ կինոն, որտեղ ձեզ մոտ ամեն ինչն է տարբեր, հա, այսինքն կարելի է երկար ծաղրել հեռուստատեսությունը, կարելի է երկար ծաղրել, հա, բլոգերներին, բայց հեռուստատեսությունը չենք ծաղրել։ Չէ, առհասարակ եմ ասում, տարբեր երևույթներ են։ Ես համարում եմ, որ լրիվ տարբեր երևույթներ են ու բացատրում այդ երևույթը նրանով, որ մեր process-ը, կոպիտ ասած, այդ հայտնիության հասնելու եղել է ավելի հեշտ եւ արագ, այսինքն մենք ոչ ինչ-որ կաստինգների ենք գնացել, ոչ սովորել ենք դրա համար, այսինքն մենք ուղղակի չի կարծում, որ ջրի բերածը ջուրն էլ տանում է, արագ բերածը արագը տանում է, տեսեք, որովհետեւ դու տարիների ընթացքում ինչ որ մի բան ես ձեռք բերում եւ այնտեղ էլի եղն եղել բլոգերներ, չէ՞, որոնք կան, մեկի դու զգում ես, որ այլ չես կարողանում նույնին հետևել, որտեվ ինքը մեղավոր չի, բայց ինքը չի կարողանում ամեն օր ստեղծի այնքան կոնտենտ, որպեսզի ամենօրյա այսպես ցիկլում լինի հետաքրքիր, ցավոք հաշվի առեք նաև մեր շուկայի փոփոխությունը, շուկայից դուրս է մղվում։ Դե իրականում ինձ թվում է դա նրանից է, որ հնարավոր է բլոգերը ինքը իր վրա չի աշխատում եւ ընթացքում չի անում փոփոխություններ, իրականում ոնց են օրինակ կարում հենց էլիստեղ համեմատենք TV-ի շատ դեմքեր, օրինակ 30-40 տարի մնում են TV-ում եւ միևնույնը մնում են ակտուալ, այսինքն այդ մարդիկ կարողանում են ինչ-որ կերպ այդ հետաքրքրությունը պահեն իր ձեռներով հաղորդմանը կարենք, հա, հատ հաղորդում է։ Չէ, շատ լավ։ Տեսնում եք։ Նայեք, տեսնում եք, օրինակ դուք, այսինքն կարողացել եք դուք նենց անեք, կոպիտ ասած նենց ստեղծեք ձեր իմիջը, որ դուք միշտ մնաք ակտուալ։ Նույնը դա ինձ ասում է, որ հիմա օրինակ խոհանոցային ծրագիր եմ վարում, որ ինձ համար անսովոր օրինակ ձևա։ Հենց այդ օրինակ, չգիտեմ, ես հիմա սկսել եմ մեկ-մեկ օրինակ ինչ որ աղջիկական, ասենց ինչ որ կոսմետիկ կամ ինչ որ խնամք տես բաներ էլ անել, դա մարդկանց հետաքրքրում է։ Դուք նկատի եք, որ ինչպես ամեն գործում տյանթատ ներդրում անել։ Ներդրում անել եւ ակտուալ լինել, օրինակ պետք է ինչ-որ անընդհատ նոր կոնտենտներ մտածել եւ այլն, անընդհատ նույն տեղում չկանգնել եւ այտենց կարող ես։ Չէ, եթե անկեղծ ասեմ, ես մեկ-մեկ փորձել եմ, ասենց հեռախոսը պահեմ ու խոսամ, ես գացեմ, որ դա իր ազդեցությունը թողնում է։ Կոնտակտ ավելի մոտ ալնում դուզում ես, որ գնալով ավելի շատ են քեզ լսում, բայց դա էլ մի տեսակ բնավորություն է, պատմես քո կենցաղը։ Դուք ունեք լիմիտ։
Ունակ ես բլոգերներ նայում եմ, եթե անկեղծ ունակ ինձ դուր են գալի բլոգերներ, որոնք մեկա իրենց չափի և սահման ունեն, որոշակի ստանդարտներ դու զգում ես, որ ինքը վարքականոն ունի, գուցե չգրված, բայց մտքում պահած։ Օրինակ արի բացատրեմ, դու մեզ ամենառաջ հարցը ազդական հարց տվեցի, իսկ մենք բլոգերներ իրար եթե տեսնում ենք իրար ստորիով, չէ, իրար ստորիով էլ ցույց ենք տալի, որ երբեք այդ թեմանային չեն գտնում։ Անձնականը ինձ թվում է ցույց չենք տալի, ոչ մեկի անկը, ոչ ընտանիքի։ Տեսեք, ես դեմ չեմ, որ պատմեն, ես գիտեք ավելի շատ ներկայացուցիչական առումով, թե ինչպես ես դա անում։ Այսինքն ուղիղ հարցնել այդ հարցը չեմ համարում, բայց օրինակ կամ որ ծնողներին են նկարում օրինակ մի տեսակ չգիտեմ կամ հա ոչ թե ծնողներին հիմա շատերն են նկարում մի մասինը շատ լավ աստացում մի մասին, բայց զգում ես որ այդ ծնողը մի տեսակ չի։ Եթե ծնող հա դու հենց այդ օրինակ իմ ծնողները կողմ չեմ որ ես իրենց նկարեմ եւ ես երբեք ոչ մի կերպ իրենց չեմ նկարում, հնարավոր նա կասեմ որ այսօր չգիտեմ հայրիկիս ծնունդն է եւալի եւալը, բայց երբեք ցույց չեմ տալիս, որովհետեւ գիտեմ որ նրան դա հաճելի չէ կամ եթե նույնիսկ հստում եմ, հարցնում եմ, մեկ-երկու անգամ եմ մայրիկից փորձել եւ մայրիկից եւ հայրիկից հարցրել եմ նոր։ Մայրիկներն ու հայրիկները լավ view բերում են։ Ինչ են անում։ Լավ view բերում են։ Հա։ Լավ view են բերում։ Բայց ոնց որ միևնույնն է, եթե իրանք չեն ուզում, երբեք դա պետք չի։ Շատ ես նաեւ կարդացել եմ ու գիտեմ, որ երբ որ social media-ում հաջողության ես ասում, սկզբում կան թիրախային խումբ կամ ընկերներ ձեր շրջապատում, որոնք չեն հավատում։ Չհավատացողների առաջինն են share անողներն ու ծիծաղացողները։ Ու նաև գրված էր այդ հոդվածում, շատ գեղեցիկ էր նկարագրված, ասում էր, որ երբ քեզ ուղարկեցին ու սկսեցին քեզ ծաղրել, նշանակում է հաջողությունը մոտ է։ Ինչպես է եղել ձեր պարագայում։ Օրինակ իմ ընկերական շրջը։ Ռափը ոչինչ, դեզ էլ հարցեր կուղեք ընթացքում։ Բայց անի շատ լավ դինամիկ պատասխանում եք մարքեթինգային քայլ համար 9-ը։ Իրականում ոնց որ է։ Ես բլուր եմ ոչ։ Ես եթե կանգնեք, ես փակելով եմ նկարում, ես բլուր եմ։ Իրականում իմ ընկերական շրջապատը շատ սերտ կապ ունի հումորի հետ, այս ես կավեն եմ խաղացել ու ոնց որ իմ ընկերական այդ փուլում կյանքի իմ ընկերական շրջապատը մեծ մասին կավենյան ընկերներն են, հիմա էլ նենց, հա, ու իրանք բնականաբար այդ ամեն ինչի շատ-շատ կողմ էին, որովհետև ասում են հիմա ոչ մի հարթակում չկաս։ Ես ականջատը, բա գիտես, ես ավել ասես դրել խառնես։ Բայց քիչ կավելացնեմ։ Հա, ասում էին ոչ մի հարթակում չկաս։ Հա, ոչ մի հարթակում չկաս, ինչի՞ չէ, էլի։ Ուղղակի վիդեոներ նկարի եւալն ու մենակ ես ինքան վստահ եմ թափել։ Հիմա պետք է լսենք։ Եկեք մեր հերոսադիտողներին ասենք նաեւ ինչ են կան, մի րոպե։ Ամեն։ Ինքան ուրիշ գույնա։ Կան այն վիդեոյում։ Վիդեոն որ նայել ենք, մեջը էսպրեսո տեսակի սուրճ են լցում, այսինքն ֆիլտրով պատրաստված սուրճ։ Իսկ մենք սև սուրճ ենք սարքել։ Գիտե, որ դուք ինտերնետով ինչ պատրաստում եք, դրանք հետո իրական են այտենց գեղեցիկ են, թե ֆիլտր եք էլի դնում։ Հիմա նա իրական տեսնում է, ոնց որ գույնը այն գույնը չի։ Մենք ինքան չենք պատրաստում։ Հա, բայց ինձ թվում է, չէ, դնալով է։ Հա, իրական գույնը։ Հեսա մի փոքր լցենք։ Հա, հետո ձեր շրջապատը ամեն դեպքում ձեզ ողջունում է։ Շատ-շատ ողջունում էր, հա, ու դրա համար ես կոնկրետ այդ խնդրի առաջ այդ դուք որտեղ եք սովորել։ Ես Սլավոնական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում։ Դուք միջազգայնագետ եք, միջազգայնագետի կրթություն արդեն ավարտել եք։ Այո։ Ունեք, հիմա տանը չեն ասում այդ ինչու՞ չես զբաղվում։ Սկզբում ասում էին շատ, որովհետև ես պետք է հետո մագիստրատուրատայի միջազգային իրավունք եւ իրավաբանական գծով շարունակեի, բայց ես պայքարեցի ոչ վերջ, որ այդպես չլինի։ Բրավո, անիմ, ինչպես ասում են, ռեսպեկտ միջազգայնագետի կրթությունից, քո մասնագիտությունը նշանակում մենք դուք այդ ժամկության հետևից եք գնացել։ Դու թատերական ինստիտուտն ես ավարտել։ Կատակի մարդ, որտեղ ես սովորել։ Ես համ մանկավարժական եմ սովորել, հետո երկրորդ կուրսից ընդհանրապես ընդհանրապես հելել եմ, հետո էլ գնացել եմ ագրարային։ Հելել եմ չէ, դուրս եմ եկել հերոստատեսությունում, կատակի մարդ։ Հա, բայց ճիշտ է, ասեմ, կատակ չի։ Իսկ դուք դուրս եմ եկել։ Իդեպ, ինչպես եք օգտագործում ձեր Instagram-ն, դա ձեր հարթակն է։ Դուք ձեր բարապաշային ամենաթողություն եք տալիս, թե դուք ամեն դեպքում ֆիլտրում եք ձեր հայրը։ Մեկ ճաշիկ։ Մանկավարժականից որ դուս եկա։ Գնացել եմ ագրարային գինեգործություն, բայց ընդդեմ եմ դուրս եկել։ Всё։ Բարապաշարին այսինքն ձեր կրթությունը կիսատ է մնացել։ Հա։ Խոստովանն եմ։ Բարապաշարին հետևում եմ ես մեկը գրելով, բայց խոսքիս մեջ չեմ անում, որովհետև շատ ցենտ արեստական է հնչում։ Փաստացի մենք բոլորս խոսում ենք խոսակցական հայերենով ու այդպես էլ ես խոսամ։ Հերոստատեսությունը օքեյ է, որ հերոստատեսությունում գրական խոսամ, որովհետև ինչ որ չափի ավելի լայն է մասշտաբը ու ռոպագանդան հայերենի վրա պետք է լինի, բայց այդ առօրյական աշխատում եմ, հա, գրական խոսամ, բայց հիմնականում խոսակցական եմ։ Դա էլ է, դες հետևում են շատ եւ լավ կլինի։ Ձեզ բերեմ շաքարի փոշի եւ էլ ինչ է անում։ Ես հենց շաքարավազ ավելացրեցի։ Հա, ես ինքո փոշի։ Բայց կարեք շաքարի փոշի մի քիչ ավելացնենք, որտեղ ինձ թվում է մենք բոլորս քաղցրակեր ենք։ Այո։
Amele se ci hali, vor te taci. Cafte ce mi-i rumba, ia că am testul, să am aranic în cheruțean, și acari poșine. Pavel, cafte ce mi-i rumba, zvon se canci. Duc, șat, zel patru asta, zvon, cafte, duc el etnere. Maranic ընկերությունը առաջարկում է փաթեթավորված զավարեղենի ավելի քան 40 տեսակ, որոնցում առկային զավարեղենի ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ տեսակներ։ Նույնը կարող եմ ասել նաև համեմունքների մասին, ավանդական եւ մշտական կիրառվող, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին ներկայացված է մեր տաղավարում։ Ընկերությունը շուկայի առաջատարն է արտադրանքի բարձր որակի եւ որթեգրած աշխատանքային սկզբունքների շնորհիվ, եւ բոլորդ վստահ եմ գիտեք, ընտրյալ հատիկ համի գաղտնիկ Maranic։ Դե ի՞նչ, նաև առաջարկում ենք ձեզ հետ խաղալ մի խաղ, եթե դուք ճիշտ պատասխանեք, կարժանանաք Աթենք ընկերության այս Prime set-ին։ Վստահ եմ, դուք շատ հյուրընկալ անձնավորություն եք ու ձեր ընկերները հաճախ են ձեզ հյուր գալիս։ Ի դեպ, դուք քանի տարեկան եք, հա։ Ես 23. 23, 28. Դուք ծնված չեք, որ կար Աթենք ընկերությունը, որտեղ Աթենք ընկերությունը 30 տարի է, ու 900 աշխատակիցների կողմից այսօր մեր բլոգերներին կուղենք հարց։ Եվ այսպես, եթե ճիշտ պատասխանեք, այս Prime set-ը կլինի ձերը։ Ինչ անել, եթե 1 ժամից տանը անսպասելի հյուրեր են գալիս։ Տարբերակ առաջին՝ խառնվել իրար, տարբերակ 2՝ ասել, որ չգան, տարբերակ 3՝ տները թողնել, վազել խանութ, տարբերակ 4՝ պահպանել հանգստություն եւ Աթենք EM-ի EM կայքից պատվիրել խինկալի։ Ինչ որ նշենք խոճապի մատը։ Խոճապի մատը։ Կամ մյուս տարբերակը Prime set օրինակ պատվիրել։ Ո՜։ Վերջին տարբերակը ես խինկալի չեմ։ Դու խինկալի, դու էլ Prime set։ Օրինակ, այս դրանքի մեկ տարբերակում է։ Ամեն դեպքում դուք ճիշտ եք, այս Աթենք ընկերության։ Օրինակ, ինչ որ չշահեի, բայց։ Սա ձերը կլինի, իսկապես որ գալիս են հյուր, պատկերացրեք գինի երկու բաժակ դնեք, կարմիր գինին կամ սպիտակ, որը ցանկանաք։ Լցնեք ու վստահեմ շատ հաճելի երեկո կունենաք։ Իրականում գինու փառատոնի օրերին մենք անընդհատ Աթենք էինք ուտում։ Շատ շատ։ Ռաֆո, պատմիր մի փոքր քո կարիերայից, ինձ հետաքրքիր է, որն էր քո առաջին բլոգ, ինչպես որոշեցիր այս ոլորտում հաջողությունների հասնել, ինչի ձախողումից հետո։ Ճշտ ու մտցնենք, բլոգ չի, այլ ռիլ եմ նկարում, այսպես ռիլ ֆորմատի վիդեոներ եմ նկարում, հումորային։ Ես քանի որ աշխատում էի հագուստի խանութում, շատ խնդալու, ծիծաղալու դեպքեր էր տեղի ունենում, ու որոշեցի դրանք հանրայնացնեմ, մի քիչ ռիսկի դիմեմ։ Սկզբից ունեի ընդամենը 400 հետևորդ ու գործից հետո նկարում էի վիդեոները, ու հերթով այտենց գցում էի, ընդամենը մի քանի ամսում, 2-3 ամսում, ահա մի անգամից մի 20,000 հետևորդ հավաքեցի, ու սկսեցի հետո մարքեթինգային քայլերով, այդ 20,000 հետևորդը կրկնապատկել, եռապատկել, տարբեր թարգետի մարդկանց կպնել, հումորներով, ես օրինակ այն ԵՊՀ-ի ուսանողը, այն բժշկականի ուսանողը, ու տենց հավաքել հետևորդների ավագին։ Հա, որ այսինքն խոսում եք ԵՊՀ-ից կամ բժշկականից, իրանք share են անում։ Իրար մեջ share են անում ու գնաց։ Էդի պարզել եմ այն ժամանակ, երբ որ գնացել էի սլավոնական համալսարան ու ստորի էի արել այնտեղից, որ խիա ոնց որ ամերիկան լինի, շատ ցենց սիրուն էր սարկած իրաբակը սլավոնականի, ու մի 2000 share էր եղե, այդտեղից հասկացա, որ կարամ բոլոր ուսանողներին կպնեմ։ Հաջողության այդպես նոտան գտել ես, որ դուք պապիկ տատիկ ունեք երկուսդ էլ։ Չէ։ Տատիկներ։ Տատիկներ։ Պատմից տատիկները հիմա եթե մեզ նայում են, նրանք հերոսացից նայում են, թե ոչ տանը կա ունեք երկուսը։ Այո, ներ։ Դարի ձերքով անենք ձեր տատիկին, դուք էլ ձերքով եք, դրանք ձեզ միշտ ինտերնետով են տեսնում։ Դու էլ ձեր բարեկամներին, Ռաֆո, ձերքով։ Բարեկամներ։ Պատմի քո տատիկների սիրելի բաղադրատոմսը, որ ճաշն են համով սարքում, որ անին միանգամից գնում ատուն ու տատիս շատ-շատ համով կարկանդակներ է պատրաստում, շատ համով, ոնց որ սենց հեքիաթի ինչ-որ կարկանդակն է լինի, այդ եմ շատ-շատ սիրում, բայց իրականում տատիկը իրականում շատ համոտ ու լավ խոհարար, ամեն ինչ պատրաստում։ Երկու տատիկներն են։ Երկու տատիկներն, բայց մի տատիկը մայրիկը ավելի շատ։ Հիմա մրցակցություն մի արա, մի արա անի ջան։ Քուր եղբայր անի։ Համեն, համեն։
Մենք թե փոքր։ Քույրիկս մեծ, եղբայրս փոքր։ Մենք բացի բացատրում ենք ինչ ենք անում։ Ոչ։ Հա, ոնց որ հիմա սկզվում պանիրը սենց մի քիչ հարեցինք, ավելացրեցինք վրան շատ քիչ սուրճ, այդ էլ խառնեցինք, ավելացրեցինք վրան շաքարի փոշի, կարաք սովորական շաքարել, բայց շաքարի փոշին ավելի ճիշտ է ու այդը ճաշակի է, ինչքան քաղցր դուք ուզում եք։ Հետո այս պիչենկաները սենց լավ բան ենք անում, փշրեցնում ենք, կարաք բլենդերի մեջ անեք, կամ կարաք սենց ուղակի կրտնակով ապրակի մեջ այս տարբերակով էլ անեք ու հետո այս ամեն ինչը խառնում եք, հետո պետք է դնենք սառնարան, մի քիչ սառի ու արդեն սկսենք կլորիկները պատրաստել։ Մեր ծրագրի գործընկերն է Կաթենի ընկերությունը, բարձրորակ եւ բացառապես բնական հումքից պատրաստված կաթնամթերքի տեսականիով։ Կաթնամթերքը 100% բնական է եւ արտադրված է Ծաղկաձորի անտարաշատ սարերում, ունի սեփական կովերի ферման եւ ամբողջական տեսականին արտադրվում է սեփական գործարանում։ Կաթենին առաջարկում է անարատ կաթնամթերք, որոնք հանգիստ կարող եք գտնել ձեր եւ ձեր երեխաների համար։ Կաթնամթերքի ամբողջ տեսականին հասանելի է Երևանյան սուպերմարկետներում։ Եվ որ ամենակարևորն է, միշտ թարմ է ու վստահեցնում եք մեկ անգամ փորձելուց հետո հաստատ եւ նորից կնախընտրեք։ Եվ հարգելի հյուրեր, ինչպիսին է հեռուստատեսությունում ի վերջո մթնոլորտը, դուք ինչ եք մտածում այսօրվա հեռուստատեսության մասին, կարող եք անկեղծ խոսել, իհարկե հաշվի առնելով, որ դուք հեռուստատեսությունում եք, չմոռանալով, որ դուք հեռուստատեսությունում եք։ Դե իրականում հաղորդումներ կան, որ ես իրոք շատ մեծ սիրով եմ նայում, ինձ նայում եմ ու այն որ հաճեք եմ ստանում, բայց հաղորդումներ էլ կա, որ հնարավոր է նայես ու մի քիչ զայրանաս, որովհետև ինչ-որ սխալ պրոպագանդաներ կնան, որոնք ոնց որ շատ-շատ մտածելակերպներ կան, որ մենք ուզում ենք փորձում հասարակությունը հիմա ինչ-որ ձև դեպի զարգացման այդ տանի, բայց շատ-շատ հաղորդումներ կան, որ նպաստում են նրան, որ չէ, մենք մնանք այն 20 տարի առաջվա կարգավիճակում, բայց կարծում եմ, որ աճումը գնալով դեպի լավը կդուվում կարծում։ Ես նույնը կասեմ, չեմ ասի, որ շատ հաղորդումներ կա, որ կարամ նայեմ, չէ, հիմա քիչ է, որովհետև հիմնականում դրված է թարգետը մարդկանց ժամանցի վրա, լրիվ է հասկանում եմ, բայց կրթելու վրա ընդհանրապես չկա դեռ։ Դե սոցիալական մեդիան է, չէ, ժամանցային վիդեոները ավելի շատ են նայում։ Դե հա, բայց զուտ էտ ենք անում դրա համար։ Հա, չկա դաշտ։ Այսինքն կրթական ես մեկը չունեմ այն դիտելիքները, որ կարամ տամ, ինչ ունեմ, այդ մի փոքր է կարամ տամ իմ ստորիներով, բայց որ ռիլերով նստեմ ինչ-որ թեմայից խոսեմ, չէ, չեմ, կարամ գինեգործությունից խոսեմ։ Օրինակ։ Շատ լավ, ես առաջարկում եմ, ինչ որ քանի որ դուք այստեղ եք ու դուք social media-ն բավական հայտնի եք, առաջարկում ինչ որ մի վիդեո մենք նկարենք միասին։ Այստեղից կարող է ինչ-որ մի story լինել, ինչ-որ մի բան, ձեր հեռախոսները որտեղ են։ Իմը ինձ մոտ է։ Եթե կարելի է հեռախոսները մոտիկացնենք, ինչպես է story-ն սկսում անելուց։ Հիմա ինչ մտքեր ունեք, կարող եք կիսել ձեր story-ով։ Վստահ ես, չեն մոնտաժի։ Չեն մոնտաժի, ոչ, չենք մոնտաժի։ Ինչո՞ւ։ Ես գտնում եմ անկերությունը։ Մոնտաժելու եք, գնանք։ ABC մակրող միջոցները նորույթ են հայկական շուկայում, սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է։ Ինքներդ եք հասկանում, թե որքան անփոխարինելի են այս մակրող միջոցները կենցաղում։ Խոհանոցային երուզերից հետո, երբ հարկավոր է կուտակված սպասքը լվանալ, ընդհանրապես կաթիլ ABC եւ ամեն բան կարող է շատ արագ մաքրվել։ Ողջույն սիրելի ֆոլովերներ, մենք գտնվում ենք Մենք դիտի TV-ում աշխատում ենք։ Ողջույն սիրելի ֆոլովերներ, լայքում, մի չենք դադարում, լայքում։ Դու արևոտից երեքում սրանով եք զբաղված։ Լայքում, ստրտիկում, լայքում։ Ինչ սխալ մարդկանց էս հետևում, սխալ ստատիստիկա ունի։ Տպտպացեք, առից ուղարկեք արտակին, արտակին առից ուղարկեք։ Այսքանը հերիքա, որ ստացվեց բնական, անկեղծ, չէ՞ ժողովուրդ։ Ու այսինքն չես եք տպրում, այսինքն խոսում ես, դեռ շարունակում ես խոսալ 27 հարկյան։ Լուրջ են վերաբերվելու։ Իհարկե։ Հասկանալի է։ Ու գնաց է ստորի։ Եվ սա սոցիալական մեդիայով կտարածվի, իսկ բադ կոմենտներին ոնց եք վերաբերվում, մինչև արդեն վերջնական մեր իրոք ոնց փիլիսոփայրուն եք մտենում, որ տժում եք արդեն հաղթարեք, թե մեկ անեղվում եք ոնց է։ Ամենասկզբում նեղվում է օրինակ ես, բայց իրականում անկեղծ ասեմ, սեն իմոց շատ-շատ քիչ են։ Իմ Ռաֆոյի մոդել, մեր մոտ իրոք շատ-շատ քիչ են, էլի բադ կոմենտները, չգիտեմ դա ինչի հետևանքով է, ուղակի մարդիկ վատը մտածում են, չեն գրում թե ինչ, բայց իրոք բադ կոմենտները բավականին քիչ է։
ու գնալով իրականում համար ավելի ծիծաղել են դառնում այդ վատքոմենտները, որտեվ եթե դու մի քիչ խորնես, կհասկանաս, որ ոչ մի adekvat մարդը կարիք չի ունենա քեզ մտնելու հանրայինորեն վիրավորելու։ Այսինքն այդ ուրեմն անում է ինչ-որ չարացած, ինչ-որ կոմպլեքսավորված մարդ, այսինքն ես էլ հնարավոր է շատ բաներ տեսնեմ, որ ինձ այդքան էլ դուր չկա, բայց այդ իմ կարծիքն է կմնա իմ մեջ, ու ես հաստատ այդ մարդուն կարիք չեմ ունենա ինչ-որ վիրավորելու, քցելու եւ այլն, ինքը իր կյանքը ամեն մի կոնտենտը կգտնի իր աուդիտորիան, կարիք չկա վիրավորելու, հետեւաբար ով վիրավորում է, ուղղակի ինչ-որ կոմպլեքսներով մարդ։ Անի, դες պատկերացրեցի դիվանագիտության ոլորտում տարբեր պատկերացրեք։ Այսպես լուրջ հակնված դնում եք հանդիպումների, ներկայանում եք այնտեղ գալիս։ Սիվոյ, ես ծրացի Վլադիմիր։ Իհարկե, միսկի խմբի համանախագահներն են ժամանում դուք նստած եք։ Ինքոն չեմ սիրում այդ ամենը։ Ինչի՞ դե։ Բայց ամենակուն դուք հետ դրանով էլ երջանիկ եք։ Էլի ձեր կուրսեցիներում գուցե ունենա կուրսեցիներ, որոնք չեն սիրել, բայց չեն գնաց իրենց երազանքների։ Մենք 50 հոգանոց կուրս ենք, ոչ մեկ չի շարունակել այս գծով։ Ոչ մեկ։ Իսկ հիմա ինչով են զբաղվում նրա։ Տարբեր։ Վերադարձանք, այսօր ես զրուցում եմ Ռաֆոյի եւ Անիի հետ, նրանց տիրամիսուն արդեն ստարցարանից կարող ենք անել։ Թեև Անին ասում է, որ կարող եմ մի քիչ երկար։ Մի քիչ ավելի երկար իրականում, եթե դուք պատրաստել ենք, կարող ինչքան երկար, այնքան լավ իրականում։ Այսինքն համերը իրար կտա։ Ոմեր։ Գանու կտոկու ինգրեդիենտ ամեջը։ Համերը ինքը հարուստ է, էլի։ Դուք խոսացեք չի։ Չէ, ուզում եք նաև հետևենք ինչ է ասում, որտեղ այս process-ը հետաքրքիր է, որ հետագայում որոշենք։ Հասկանալի է, կրոր։ Նայեք, որ ինքը մի քիչ ավելի շատ սարի, ավելի լավ կնի, ուղղակի դե մենք այդքան ժամանակ չունենք։ Ուհ։ Ու այսպես թաթախում են կակաոյի մեջ։ Հա, քանի որ հենց ամբողջ երևի կակաոյի մեջ։ Մենք կարող ենք 3 գնդիկ ցուցադրել մեր հերոստատիտողներին։ Ուհ։ Ուհ։ Ուհ, բոլոր կողմից։ Բա սա հետո ինչ ենք անում, թե։ Էսի, ուղղակի շատ դուք զապաս շատ եք։ Մենք շատ ենք։ Ահա մարդիկ եք լիքը բերել։ Ափսե չունենք, որ մեջը շարենք։ Իհարկե ունենք։ Դու շատ բողոքական ես, Ռաֆո, դու անընդհատ պահանջում ես։ Անին կարուցողական է, դիվանագետ, կրթությունը հստակ այստեղ ընդգծվում է։ Որտեղ տեղադրեմ, այստեղ դնենք, որ մատուցման ափսեյում։ Գոհեք, պարոն Ռաֆո։ Օրինակ ես այդքան որ շատ-շատ կակաո լինի, այդքան չեմ սիրում, բայց եթե դուք սիրում եք, կարող եմ շատ կակաո անել։ Չէ, դեպի ես էլ միջին ձևով շատ ավելի համեղ կլինի։ Եվ վերջում, քանի որ ձեր մասնագիտությունը քամու արագությամբ զարգանում է, մենք կարող ենք քնել արթնանալ, նոր տեխնոլոգիական գյուտ տեսնել ու կարող եք ասել, որն է ձեր երազանքը, անկախ ամեն ինչից, ինչ եք ցանկանում այս կյանքում։ Այն վիդեոները, որոնք անում են, դրանք ժամանցային են, մարդկանց ուրախացնում են, որը շատ բարդ գործ է կանում, ուրախացնում եք մարդկանց, բայց որն է ձեր big dream այս կյանքում, մեկ երազանքն է։ Երազանքն է օգտագործել ես ամեն ինչը հետագայում իմ սեփական սրճարանը ունենալու համար։ Դա ձեր մեծ երազանքն է։ Սենց որ տարիներով ինչ-որ սենց ընտանեկան սրճարան կմնա, էլի, մի 500 տարուց։ Բա քո երեխաներին կլինի այդ հավոր սրճարանի մասին, չգիտեմ, Նազենի Հովանեսյանը կվարի։ Ինքան վստահ եմ կլինի այդ ժամանակ։ Եվ դա քանի տարվա պլան է, որ ֆիքսենք Նազենի Հովանեսյանին անպայման հիշեցնել այդ մասին։ Ես դեռ որ այդպես մեծ երազանք չեմ ուզի բարձրացնել, փոքրիկ երազանք ունեմ՝ գեղարվեստական ֆիլմ նկարվելու։ Գեղարվեստական ֆիլմ, իսկ ինչ դեր ես քեզ պատկերացնում։ Ես կոնկրետ կինոյի մեջ աղջիկ եմ պատկերացնում։ Ոխ, անկեղծ։ Գոզեմ հումորային։ Հումորային։ Անկախ ամենից ես ինձ դրամատիկում այդքան կոմֆորտ չեմ զգա, իսկ հումորայինում ինձ լավ կսկամ։ Բայց էլի խորորդը ձեռնոցերով մի արեք։ Լավ, դուք ձեր տանը եթե անեք, ամեն մեկը ձեր նախասիրությամբ, եթե լավ լվացում եք, ինչու ոչ, շատ խոհարարներ իրենք են ընտրում ինչպես աշխատեն խոհանոցում։ Ոչ յանի, արդեն կարող ես տեղադրել։ Մի քիչ էլ խառնշտորեն։ Ու արդեն ամեն։ Իսկ սա ժամանցային է, որ դու պետք չի։ Խորարական այդքան չէ, ինչքան ժամանցային։ Էս մեկը, էլի, էս մի էպիզոդը։ Էս մի էպիզոդը, հա, ուրեմն։ Բաց չի ստացվել, լավ, Անի, էլ մի, շատ նորմալ է ստացվել, երբեմն սրճարանում հենց այդպես էլ մատուցում են։ Բաց չի, ահա մեր հերոստատիտողները տեսնում են, որ հետաքրքիր սիմետրիա լինի, Անի։ Շնորհակալություն հետաքրքիր ձևավորման, հետաքրքիր մատուցման համար։ Եվ դե պատմեք, Ռաֆո, դու քանի անգամ ես եղել հերոստատեսությունում։ Շատ երևի, հիմնականում Անիի հետ ենք եղել, նույն հաղորդումներին, այդպես իր այդ գնել։ Իր այդ մի մասնակցել եք։ 10 անգամ եղել եմ։ Շատ շնորհակալ եմ զրուցելու համար, շատ հաճելի էր նախ դեսել ծանոթանալ։ Դուք շատ բարյացակամ եւ շատ հետաքրքիր մտքերով մարդիկ եք, ձեզ ուզում եմ, որ ձեր մտքի թռիչքը շատ լինի, եւ դուք վիրտուալ տիրույթը, որը լցված է բազմաթիվ աղբերով, դուք դա դարձնեք ավելի հետաքրքիր եւ մարդկային։ Շատ շնորհակալ եմ։ Իսկ կինոց էր։
Păi șot le-o, o frec șot. Sunt la caluțiun, tati covara. Pare că am nerit. Rafa, desgo, n-am nerit. Păi uite, vezi ce am sarche. Ei, să nu înțelea, desgo. N-am sarche. De ce că avem mai câți mi-ată versnec forță. Tu e tică versnec. E să ali desgo, helu. Desgo, nu tamar, tu e tis versnec. Nam, nam, nam. Piti mi-i ce să avai. Când tine, e nervă, încă pet că mi-i ce să avai. Să te-ai suțiun, e va mena în baric.